Պարոն Խաչատրյան, ձեր թույլտվությամբ անդառնանք այն ամկառույց միջադեպի նստեության ազգային ժողովի պատգամավորի ընդերման ենթարկում, մինչդեռ իշխանական թևը պնդում է, որ որևէ պատգամավորի ընդերման չեն ենթարկել, կար ակնհայտ տեսանյութեր այդ մասով։ Նախ 3 օր է արդեն նստեության հաղորդումը ներկայացված է, հետաքրքիր է, ձեզ հրավիրել են նախաքննական մարմին, որևէ պարզաբանում կամ բացատրություն տայք դեպքի հետ կապված։ Ոչ, բացասական որևէ արձագանք գոնե ասպարեզությամբ չունեմ, հաղորդումը ներկայացվել է այն 2 շաբթի օրը, լցվել են նաև այն հղումները, որտեղ երևում են բռնությունը կիրառվում, բացասական չսադրված բռնությունը կիրառվում, տեղափոխում են ոստիկանական մեքենա, ուժով նստացնում են մեքենա, եւ իդեպ երեկել մեր քաղաքացիներից մեկ այլ տեսավ կարճ ձողակեր, որտեղ երևում են, որ բարեկային ծառայության ինչ-որ փոխգնդապետ է երևելի ակտիվություն ցուցաբերում, դա էլ ես հիմա ուղարկում դատախազությամ։ Այո։ Իսկ եթե բերման չեն ենթարկել, բավական դեպքում ինչ էի ես անում ոստիկանական բաժանմունք մեքենաս թողնելով։ Կոնկրետ որ բաժանմունքում էիք հրաժարվել։ Այն ձեն դեռ ասեցին, որ ձեզ բերման չեն ենթարկել, բերման ենթարկել նշանակում է արձանագրություն, ասեմ, եթե բերման չեք ենթարկել, նշանակում է առևանգել եք, այնպես որ մենք 3 հոդվածով արելույթ հանցագործությամբ հաղորդում եմ ներկայացել, բայց կրկնում եմ անձամբ հետ որևէ մեկը չի կապվել, որևէ հարց չի լուծվել, որևէ ասակնություն չի եղել։ Պատվամիջոցներից գիտեմ, որ դիմել եմ, որքեր վերահասցեալ են իմ դիմումը հակակոռուպցիոն կոմիտե։ 2021 թվականի ընդդիմության ցույցերի ժամանակ կրկին բռնությանը ենթարկվել Հայաստան խմբակցության շատ պատգամավորներ, այդ մասով նաև հաղորդում կար, պարոն Մինասյանն էր ակտիվ կերպով մի քանի անգամ նաև նախաքննական մարմնից, ինչպես նաև պարոն Մինասյանից տեղեկացանք, հրավիրել էին հարցաքննության, տեղը, վիդեոները, ամեն ինչը ցուցադրվել էր, բայց փաստացի 2 տարի է եւ որևէ մեկը պատասխանատվության, համենայնդեպս որևէ պաշտոնական հաղորդագրություն այդ մասով չի եղել մեր հարցումների արդյունքում, որպես այդպեսին որևէ ոստիկան պատասխան ցան չի ենթարկվել, ինչ սпасելիքներ դուք ունեք այս 2 տարի առաջ այս միջադեպը ձեր աչքի առաջ ունենալով, պարոն Խաչատրյան, հերթական անգամ դիմում եք իրավապահներին։ Միայն 21 թիվը չի եղել, 22 թիվին էլ եղել, 23 թվականին էլ եղել, հիշում եմ սեպտեմբերին ակնհայտ թիրախավորված Գրենգեղ Մանուկյանին, այդ ծանր մամնական վնասվածք է ստացել, 3 օր մյուս բոքսում է մնացել։ Այո, որևէ արձագանք չկա, բայց մենք փոքր չենք ուզում սպառել Հայաստանի Հանրապետության Արտադրության անձնական հնարավորությունները, առողջության դեպքում կդիմենք նաև եվրոպական կառույցներին, որովհետև մենք տեսնում ենք, այո, որ կա դիտարկված օրենքի սահմանադրության խախտում եւ տեսնում ենք, որ որևէ քայլ Հայաստանի իրավապահները չեն ձեռնարկում, բայց սա ուզեմ հստակ լինի, անձի խնդիր չի, ոչ Նարցիկ Մինասյանի, ոչ Գևամ Մանուկյանի, ոչ Արթուր Խաչատրյանի, սա ուղղակի պետական ինստիտուտների կազմակերպումն է, երկրում ոստիկանապետության դիկտատուրայի սահմանման կորցելը։